Սիրելի հայրենակիցներ, այսօր ժամին ես ուզում եմ ներկայացնեմ ձեզ այս խայտառակ ընտրությունների իրավիճակը։ Դուք բոլորդ այս մեկ ամսում տեսաք, ինչ հալածանքների ենք մենք ենթարկվում, ինչ բռնությունների ենք մենք ենթարկվում։ Մեզանից, մեր թիմակիցներից մոտ 75 հոգի այսօր կալանավորված են, 700-ից ավել մարդ ձերբակալված են, ձերբակալվել են եւ այս մարդիկ նույնիսկ չհանգստանալով որոշեցին ընտրության օրը անհասկանալի գործերով զբաղվել։ Նույնիսկ աշխարհի պատմության մեջ չի եղել դեպք, երբ հաշվարկի ժամանակ ընդհատում են ու ասում են՝ մենք առավոտյան 9-ին կներկայացնենք արդյունքները, տեսնելով, որ խայտառակ ձևի իրենց արդյունքները նվազում են եւ ամեն րոպե նվազում են, իրենք կանգնեցրին հաշվարկը եւ մենք նույնիսկ չենք հասկանում առավոտյան ինչ են ներկայացնելու։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, բոլորիդ ասեմ, վստահ եղեք, ընտրությունները դեռ չեն ավարտվել, ընտրական արդյունքները դեռ չկան, դրա համար մի անհանգստացեք, ինքը իրենք չեն ունենալու իրենց ուզած հաղթանակը, որովհետև դուք նույնիսկ իրենց հարցազրույցից, իրենց դեմքերի արտահայտություններից արդեն կռահեցիք, որ իրենց գործերը լավ չեն գնում։ Իրենք ընդամենը 30% տվյալներ ունենալով հայտարարում են, որ արդեն հաղթել են։ Բայց դուք գիտեք, որ 30%-ը դա ընդամենը գյուղական վայրերի արդյունքներն են, հենց սկսվեց քաղաքների արդյունքները, իրենք սկսեցին շատ մեծ թափով նվազել։ Դրա համար անցան հատուկ գործողությունների եւ մենք նույնիսկ պատկերացում չունենք ինչ գործողությունների։ Դրա համար ես ուզեցի տեղյակ պահեմ, որ ապօրինությունները շարունակվում են, անհասկանալի ընտրությունները շարունակվում են եւ անպայման առավոտյան վերջնական արդյունքները ունենալուց հետո մենք նոր կարող ենք ասել եւ անպայման հայտարարությամբ հանդես կգանք ընտրական ընտրության արդյունքների մասին եւ նորից մեր կարծիքը կհայտնենք։ Դուք տեսնում եք ինչ են անում, նույնիսկ գիշերվա ժամը 12-ին Մեղրի տանում են, լցնում են ընտրատեղամաս զինվորականներին, որ քվեարկություն անեն, անպայման ցանկություն ունենալով հաղթել այս ընտրապայքարը, չունենալով դրա համար ոչ մի հնարավորություն։ Իրենք դա զգացին, հենց սկսեցին արդյունքները հաշվել, հենց սկսեցին քաղաքների արդյունքները հաշվել։ Դրա համար շատ շնորհակալ եմ մեր լրագրողներին այսօր ժամին այս հարցազրույցի համար եւ անպայման մենք առավոտյան ձեզ կներկայացնենք ճշգրիտ տվյալները։